Բարի օր կրկին, հարգելի հանդիսատես, ողջունում եմ նաև մեզ ուղիղ հեռարձակմամբ հետևող հանդիսատեսին, նշեմ, որ նաև մեզ հետևում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, քննարկմանը կհետևեն եւ նշեմ, որ քիչ առաջ մենք մեր սրահում Հանրային լրագրության ակումբում դիտեցինք կինոռեժիսոր Նարե Մկրտչյանի Տան մյուս կողմը վավերագրական ֆիլմը։ Եվ այս պահին քննարկում կիրականացնենք ֆիլմի կինոռեժիսորի հետ։ Շնորհակալություն Նարե մեզ հյուրընկալվելու համար եւ ֆիլմի ցուցադրությունը մեզ մոտ նախաձեռնելու համար։ Ես նշեմ, քանի որ մեզ Ամերիկայի Միացյալ Նահանգներում նույնպես հետևում են, մեր քննարկումը հաջորդական թարգմանությամբ տեղի կունենա հայերեն, անգլերեն, անգլերենից հայերեն եւ այդ հարցում ինձ կօգնի իմ գործընկեր Աննա Աքելյանը։ Եւ Ես շնորհակալություն բոլորիդ գալու համար, ներեցեք, որ պետք է անցնեմ անգլերենի, ուղղակի քանի որ Ամերիկա մեզ հետևելու են, որոշեցի, որ միանգամից ես կխոսեմ անգլերեն եւ ինձ կթարգմանեն, բայց շնորհակալ եմ բոլորիդ գալու համար։ Եվ շնորհակալ եմ Media Center-ին սա կազմակերպելու համար։ Շնորհակալություն, ես եւս մեկ անգամ նշեմ, մենք պլանավորում էինք անգամ նախատեսում էինք այս քննարկումը, դիտումը հետաձգել, հաշվի առնելով մեր երկրում վերջին տեղի ունեցած իրադարձությունները, բայց քանի որ Նարեն վերադառնալու է Ամերիկա, մեկ օր հետո մենք պարզապես չկարողացանք այլևս հետաձգել։ Շնորհակալություն եւ սկսենք, խնդրեմ Աննային, որ մի փոքր թարգմանությունն ապահովի եւ սկսենք քննարկումը։ Good evening, dear audience. Good evening, those who watch us in the United States. We just want to know that because of the internal incident in Armenia, we planned not to organize this event, but as our Nare should leave Armenia, unfortunately, in a couple of days, so we decided to have this event, and so we are very happy to have you here. Շատ լավ։ Նարեկ խնդրեմ ներկայացնեք ֆիլմի ստեղծման պատմությունը, հա, ինչու որոշեցիք այս թեմայով վավերագրական ֆիլմ նկարահանել։ Could you please introduce the story of making this film? Why did you decide to make a documentary on this subject? Yes, as you noticed in the film, my grandparents were survivors of the Armenian genocide. So as the 100th anniversary was getting closer, I realized that I was carrying this subject of genocide with me for a very long time. Ինչպես արդեն հասկացաք, իմ տատիկը եւ պապիկը եւս ցեղասպանությունից փրկվածներ են եւ քանի դեռ ցեղասպանության 100-ամյա տարելիցը մոտենում էր, ես հասկացա, որ այս ցեղասպանության պատմության այդ բեռը ես դեռ երկար եմ իմ հետ կրելու։ And I thought that 100 years after the genocide, it was time for me to go to Turkey and make a documentary. Եվ ես հասկացա, որ 100 տարի անց ցեղասպանություն ժամանակն է, որ ես գնամ Թուրքիա եւ ստեղծեմ վավերագրական ֆիլմ։ I think in my own way this was my therapy and healing. Կարծում եմ սա ինչ որտեղ ինձ համար կարծես թե բուժման նման էր։ So in my family, my grandfather's family, they were all killed by the Turks, but my grandmother's family, they were saved by their Turkish neighbors. Իմ պապիկի ընտանիքում բոլորը ոչնչացված սպանվել են ցեղասպանության ընթացքում, բայց իմ տատիկի ընտանիքից որոշ անձիկ փրկվել են թուրք հարևանների կողմից։ So in my own story there was the struggle of dark and light. Իմ անձնական պատմությունում եւս կա այս մթի եւ լույսի հակամարտությունը։ And I was trying to find a way to find the light because I realized that there's no way that you can win darkness with the dark. Եվ ես փորձեցի գտնել այն ճանապարհը, որով կարող եմ գտնել այդ լույսը, քանի որ մթության մեջ մթով գնալը անհնար է։ So I thought, why not make a movie about someone who has two enemies living in their body? Եվ ես մտածեցի ինչու ոչ ստեղծել մի ֆիլմ, որի հերոսուհին կունենա թշնամի իր ներսում, իր անձի ներսում։ And I want to show the story of the genocide through, like I want to humanize the story of the genocide, so I thought I need to show it with one person, and I think Maya really embodies the whole conflict of the genocide. Ես նպատակ ունեմ մարդկայնացնել այս ցեղասպանության երևույթը եւ հերոսուհին Մայան ներկայացնում է ամբողջ մարդկությունը։
Շնորհակալություն։ Երբ սկսում եք ֆիլմի նկարահանումը, ինչպիսին էր, որն էր ուղերձը եւ արդյոք ընթացքում դա փոփոխության ենթարկվեց եւ ավարտում այլ տեղեկատվություն փոխանցեցիք։ When you started shooting this film, what idea did you have? What message will your film had, and did it change after the film was already ready? Yes, honestly, I was making completely different film when I went to Turkey. As I said, I was looking for the light, and somehow I thought that the light was just there and was going to be given very easily. And I wanted to wake up human hearts. Այո, վերջում իսկապես զարմանալիորեն այլ կերպ ստացվեց, քանի որ ես հասկացա, որ այդ լույսը շատ մոտ էր, երբ այցելեցի Թուրքիա, եւ ես ցանկացա այդ լույսը հասցնել մարդկանց սրտերին։ But in reality, what happened with my character, with Maya, was completely different than what I imagined. Բայց այն ինչ պատահել է իմ հերոսուհուն Մայային, իրականում բացարձակ այլ բան է, ինչ ես պատկերացնում էի։ I pretty much was planning to make a different film, but when she denied the genocide, it turned into a completely different film, which I think now is a better film because it shows the reality. Իրականում ես նպատակ ունեի այլ ֆիլմ նկարել, բայց այն որ հերոսուհին Մայան շղթեց ցեղասպանությունը փաստորեն փոխեց ամբողջ ֆիլմի ընթացքը, բայց կարծում եմ նույնիսկ ավելի լավ ստացվեց այդպես, քանի որ դա իրականությունն է ուղղակի։ But of course when she denied, I was very hurt and I thought, where is the light? Բայց իհարկե երբ նա շղթեց ցեղասպանությունը, ես շատ վիրավորված էի եւ մտածում էի ուր է այդ լույսը։ And it took me one whole year. Actually, it took me and Maya one whole year to go through this journey. And a month ago, she wrote to me saying that every single time she watches the film, she feels extremely uncomfortable and sad because she's thinking to herself, how did you not have the strength to call it genocide? Ինձ ու Մայային մոտ 1 տարի պահանջվեց, որպեսզի մենք այս ճամփորդության միջով անցնենք, եւ միայն 1 տարի հետո նա ինձ ասաց, որ շատ վատ է զգում, ամաչում է, որ շղթել է ցեղասպանությունը, քանի որ իր մեջ ուժը չի գտել իրականությունը արտահայտելու։ But I feel like wherever she ended now I'm very happy that now she's openly talking about it. Բայց դա կարևոր չէ, կարևորն այն է, որ գոնե այժմ ի վերջո նա հասկացավ դա եւ կարողացավ արտահայտվել։ Շնորհակալություն։ Նարե, ինչ է կարծում, ինչ ազդեցություն կարող է ունենալ այս ֆիլմը Թուրքիայում եւ մասնավորապես վավերագրական ֆիլմը, արվեստը քաղաքական որոշումների, հարցադրումների մեջ ինչ դերակատարում կարող է ունենալ։ What do you think, what influence can have this documentary in Turkey, and in general, what role can have arts, documentaries in politics, in political procedures? Honestly, while making this film, I personally experienced the healing power of film, art, whatever the person is making. Այս գործընթացի ընթացքում ես հասկացա արվեստի բուժիչ հնարավորություն, բուժիչ ուժը իրականում։ Of course, for me to think that this film will make a big difference will be very naive of me, as it will not. But what I was trying to do is humanize the subject of genocide, as I mentioned before. Իհարկե մտածել որ այս ֆիլմը շատ մեծ բան կփոխի, իմ կողմից միամտություն կլիներ, պարզապես ես ցանկանում եմ այս ցեղասպանության երևույթը մարդկայնացնել, հանրայնացնել։ And I think that the change is not going to come from the government, it's not going to come from the president, but it's going to come from people, from Turkish people who went out on the streets when Hrant Dink got assassinated with the sign saying we're all Armenians, we're all Hrant Dink. Եվ ես կարծում եմ, որ այդ փոփոխությունը չի գալու կառավարությունից կամ նախագահից, այդ փոփոխությունը լինելու է հենց այն մարդկանցից, որոնք Hrant Dink-ի սպանության օրը կանգնած էին փողոցներում եւ ձեռքներում այդ ցուցանակներն էին, որ մենք բոլորս Hrant Dink ենք։ So that's why I made this film, because I wanted to reach the hearts of Armenians and Turks. And when I was making the Turkish part of the film,
I was constantly saying I'm making this part for the Armenians, and the Armenian part of the film, I was consciously making it for the Turkish people. Եվ ես իմ նպատակը հենց դա էր հասնել թուրք եւ հայ հասարակության սրտերին եւ ինձ շատ էին ասում այս գործընթացի ընթացքում որ երբ ես նկարահանում էի թուրքական մասը դա կարծես թե ենթագիտակցորեն անում էի հայերի համար եւ ընդհակառակը երբ հայկական մասն էի անում ենթագիտակցորեն դա արվում էր թուրք հասարակության համար Իսկ ֆիլմի ցուցադրություն նախատեսվում է Թուրքիայում Do you plan to have a film screening also in Turkey? I definitely want to have the screening in Turkey. I just need to make sure that the character of the film is going to be safe. That's why I'm taking some time before making the screening happen. Անշուշտ իհարկե ես պլանավորում եմ ցուցադրություն անցկացնել նաև Թուրքիայում, ուղղակի մի փոքր սպասում եմ, որպեսզի համոզված լինեմ, որ ֆիլմի հերոսուհին ապահով կլինի։ Շատ լավ, այս պահին խոսքի հնարավորությունը փոխանցենք մեր հանդիսատեսին, եթե կան կարծիք կամ ձեր տպավորությունները ցանկանում եք փոխանցել, խնդրեմ կարող եք տեղից ներկայանալ եւ ձեր կարծիքը կամ տպավորությունները հաղորդել։ Չկան, խնդրեմ։ What do you think did the hero Maya was afraid of that's why she denied or she really thought so? Thank you for the question and thanks for your t-shirt. I loved it. I was reading the back part. We need to inspire the future for sure. Շնորհակալություն հարցի համար եւ հատկապես ձեր վերնաշապիկի համար շնորհակալություն հայտնում։ Հարցին պատասխանեմ։ Մեկ րոպե։ I think there were like couple layers to her denial. One of them was fear, of course. Ես կարծում եմ նրա ճղտողականություն մի քանի պատճառ ունի, որոնցից մեկը իհարկե վախն էր։ And the other layer is the identity, I feel like. I think this film is more about identity than genocide, really, or denial. It's like who we become as human beings, how the society and culture and religion and the people around us shape us. Եվ իհարկե մյուս խնդիրը նաև ինքնորոշման խնդիրներ, քանի որ ինքնության խնդիրներ, քանի որ այս ֆիլմը հենց մեծամասամբ նաև դրա մասին է, քանի որ ինչ ենք մենք դառնում այս կրոնի մշակույթի ընդհանուր այդ բոլորի ազդեցության ներքո։ So I feel like her identity played a big role in the denial too, and that's what was interesting for me also because I was thinking, okay, my grandmother's family was saved by this Turkish neighbors, right? But my grandmother's family ended up on this other side of the conflict, while her family ended up in Turkey. So I could have been her, and that's the scary thing of like, what if I stayed in Turkey? I am in Armenia, I was born in Armenia, raised in Armenia with genocide, carrying the genocide with me, and for the rest of my life I'm gonna ask for justice and recognition because that's part of my identity, but part of her identity is denial. Կարծում եմ ինքնության խնդիրը շատ կարևոր է այստեղ, քանի որ ինչպես նշեցի, իմ տատիկի ընտանիքը եւս փրկվել է եւ այնպես է ստացվել հանգամանքների բերումով, որ հայտնվել է Թուրքիայի սահմաններից դուրս եւ դա է նրանց ինքնությունը եւ շատ հանգիստ կարող էր նաեւ ֆիլմի Նարեն ռեժիսորը լինել նրա դերում եւ մտածում է եթե նա լիներ Թուրքիայում եւ մեծանար այնտեղ, ինչպես նա կմտածեր այս հարցի շուրջ, հետեւաբար այդ ինքնության հարցը շատ կարևոր է։ So I think it's both fear and identity. Այո, կարծում եմ եւ վախը եւ ինքնությունը։ Ներեցեք, խնդրեմ։ Շնորհակալություն, համեցեք։
She said that though here are mostly young people present here, but she is the representative of the generation who went to the Titanakabad secretly during the Soviet Union period, as they could be punished here. But after that 50 years, they started to do many changes, and your film is also a step forward here. And we are still demanding, and I believe that we will obtain some kind of victory in this issue. Խնդրեմ, համեցեք։ First of all, I want to thank you for this interest in the film, and I think all of us were very touched by this film. And I want to say that I'm very proud that I'm Armenian, and I think that one day even all the world will admit that the genocide had happened. But I can say that in all our life, all Armenians, and there always will be this side between Armenians and between the Turkish people, and Armenians will never admit the Turkish people and their friendship. Շնորհակալություն ֆիլմի համար, այն շատ հուզիչ էր եւ ես շատ հպարտ եմ, որ հայ եմ եւ կարծում եմ մի օր աշխարհի բոլոր մարդիկ ընդունեն այս ցեղասպանությունը, բայց միևնույն է ես կարծում եմ, որ այս սառույց, այս պատը հայ եւ թուրք ժողովուրդների միջև չի կարող հալվել եւ միևնույն է հայերը չեն կարող ընդունել թուրքերի ընկերությունը կամ շփումը նրանց հետ։ I think it is very difficult, of course, because also being in Turkey and seeing our similarities, I think what hurts the most is that it feels like this abuse was domestic. Like what happened was between two close nations, like a brother and sister killing each other, which I think is the most difficult thing, and it's going to take many, many years to heal. So yes, unfortunately, when I was making this film, and a lot of press people quoted this quote, was when I was making this film, I realized that the genocide does not end the moment it ends. It goes from generation to generation, and we are carrying this pain 100 years after. And even though I feel much more comfortable now, but yes, I'm not completely healed, and it's going to take a very long time. Ճիշտ եք նշում, շատ դժվար է լինելու այդ գործընթացը եւ այս ֆիլմի նկարելու ընթացքում Թուրքիայում տեսնելով մեր նմանությունները ես հասկացա, որ դա գրեթե քույր եւ եղբոր սպանություն է եղել, քանի որ մենք հարևան ժողովուրդներ ենք եւ ցավալին այն է, որ ես նշել եմ իմ բոլոր ցուցադրությունների ժամանակ, որ ցեղասպանությունը չի ավարտվել այն պահին, երբ ավարտվեց ցեղասպանությունը։ Դա փոխանցվում է սերնդեսերունդ եւ բավականին շատ ժամանակ է պահանջվելու, որպեսզի սա սերունդները ընդունեն եւ որպեսզի ես կարողանամ այդ բուժումը լիարժեք ստանամ։ Շնորհակալություն։ While I was talking about this healing, I'm very grateful to the company that actually let me do this and go through this process. It's an American company called Fillin, and my producer is an Oscar-winning producer. And the main part of the crew, I would say like more than 90%, are non-Armenian. The only Armenian crew was the crew that I worked with in Armenia while we were filming. And I'm just so grateful to all these non-Armenians who came on board to tell my story, our story. Ուզում եմ իմ մեծ շնորհակալությունը հայտնել այն ընկերությանը, որը օգնեց ինձ այս ֆիլմը նկարահանել։ Այդ ընկերությունը կոչվում է Fillin, F-E-L-N, Fillin, եւ հետաքրական փաստ այն է, որ այնտեղ աշխատակազմը մոտ 90% հայեր չեն, բայց նրանք աջակցել եւ սատար են կանգնել այս ֆիլմին։ Եվ միակ հայ աշխատակազմում դուք եք եղել։ Ես ֆիլմի ռեժիսորն մենակ ես եմ, այսինքն որ հայ եմ, եւ նաեւ հայ անձնակազմում հետ աշխատել եմ այստեղ,
Իրանք են հայ, Իրանք բայց են հայ, թե չէ այո, մնացած ամերիկան բոլորը բոլորը օտար ազգերից են։ Եվ Հակոբ Հալաջան ինքն այն շատ օգնել ինքը դահլիճում։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Կար այլ կարծիք։ Խնդրեմ։ Ինձ հետաքրքիր է ինչպես գտաք դուք ֆիլմի հերոսուհուն, արդյոք կար գաղափար այնուհետ դուք գտաք հերոսուհուն ըստ այդ չափանիշների, թե դուք ունեք հերոսուհուն ձեր աչքի առաջ եւ որոշեցիք նրա մասին ֆիլմ նկարահանել։ That's a very good question. Actually I had an idea like this, but it was supposed to be a narrative film. So I was going to write a script about a Turkish person who finds out that they are Armenian, and I had that idea for a long time. Իրականում սկզբում գաղափարն էր, բավականին երկար ժամանակ ես ունեի միտք նկարահանել նմանատիպ ֆիլմ, որը նման պատմողական բնույթի։ Բայց այսինքն խաղարկային եւ ոչ վավերագրական։ But then as the 100th anniversary was coming, I really wanted to make something about the Armenian genocide. But I want to make something more positive. Like I didn't want to do the same thing, and I was thinking I want to make a story of survival, because at the end we are winning. You know, I don't want to make another depressing film saying that they killed us, we survived. But then I thought, what if I make my narrative film into a documentary? And I started looking for a Turkish person with Armenian heritage. Սկզբում ես փորձում եի խաղարկային ֆիլմ ստեղծել, այնուհետև քանի որ մոտենում էր Ցեղասպանության 100-ամյա տարելիցը, ես ցանկանում էի անպայման ինչ-որ մի բան անել այդ առիթով, եւ այնուհետ որոշեցի եւ ինչու ոչ ստեղծել ինչ-որ մի վավերագրական ֆիլմ, եւ շատ էի ցանկանում, որպեսզի այն լինի դրական շեշտադրումով, քանի որ շատ են բացասական այդ սպանությունների մասին ֆիլմերը, բայց քանի որ ի վերջո մենք փրկվել ենք եւ ազգը գոյություն ունի, ցանկանում էի, որպեսզի այն It was very difficult to find her. I had to contact Armenian organizations and Turkish organizations, and they were all telling me that you're not going to find a Turkish person who will talk about it in front of the camera. They were offering me Kurdish people, but for me it was not the same conflict, and I wanted her to embody the conflict. Այդ գործընթացը բավականին բարդ էր, ես ստիպված էի կապ հաստատել եւ հայկական եւ թուրքական ընկերությունների հետ, տարբեր կազմակերպությունների հետ, եւ նրանք ինձ ասում էին, որ անհնար է գտնել նման մի թուրք հերոսուհու, ով կհամաձայնվի տեսախցիկի առջև պատմել իր պատմությունը, եւ նրանք ինձ առաջարկում էին քուրդ ներկայացուցիչներ, բայց ես չէի համաձայնվում, քանի որ դա իմ համար այլ հակամարտություն է եւ կապ չունի մեր ցեղասպանության հետ եւ շարունակում էի փնտրտուքները. Yes, because my friends, they always joke saying that if you tell Nare you're not going to be able to do it, she will definitely do it. And all of those people are telling me you're not going to be able to do it, so I didn't give up. Եվ իմ ընկերներն ինձ կատակում էին, ասում էին, որ Նարե, եթե մենք ասենք ես, որ դու միևնույն է չի ստացվի քո մոտ, դու հաստատ դա անելու ես վերջում, եւ դրա համար նրանք շարունակում էին ինձ ասել, որ ինձ մոտ չի ստացվի, եւ այդ պատճառով երևի թե ի վերջո հաջողվեց. And I actually eventually found her on Facebook. Եվ իրականում ես ի վերջո նրան գտա Facebook-ի միջոցով. Շատ լավ. Այլ կարծիք, մեկնաբանություն, գուցե։ Շատ լավ. Նարե նշում էիք նախքան ֆիլմի դիտումը, որ Օսկարին նույնպես նախատեսում եք ցուցադրել։ Արդյոք այն ուժի մեջ է եւ ինչ այլ մրցանակաբաշխությունների եք ֆիլմը ցուցադրելու, ներկայացնելու։ Once you said that you had the desire to present the film to Oscar, do you still think about it, or what other awards do you plan to present the film? Yes, the film was still in submission to the Academy Awards for this year. Այո, ես պատրաստում եմ այս տարի ներկայացնել։ Արդեն ֆիլմը ներկայացրել այս տարի որպես իրենց film. Also we submitted to many international film festivals and we're waiting to hear back.
Եվ մի քանի այլ միջազգային կինոփառատոներ եւս ներկայացրել եմ եւ դեռևս սպասում եմ նրանց արձագանքին։ The thing is, I really wanted to make this film universal and cater it to all kinds of audiences, including non-Armenians, because I feel like as Armenians we know exactly what happened in 1915, and I feel like we need to tell the story to non-Armenians. Ես ցանկանում եմ նպատակ ունեմ այս ֆիլմը համաշխարհային դարձնել եւ ցուցադրել բոլոր հնարավոր հանդիսատեսների առջեւ եւ նաեւ ոչ հայ հանդիսատեսի առջեւ, քանի որ մենք հայերս տեղյակ ենք, թե իրականում ինչ է տեղի ունեցել 1915 թվականին եւ կարիք կա, որպեսզի ոչ հայ հասարակությանը եւս իրազեկենք այդ մասին։ Շնորհակալություն եւ երևի թե վերջին հարցը դուք ստեղծագործում եք վավերագրական ժանրում որպես կինոռեժիսոր այս ժանրը ինչ հնարավորություններ է ձեզ համար ընձեռում ինչ առանձնահատկություններ ունի You mostly work in the documentary style genre. What opportunities as a director this genre gives to you and what peculiarities it has? Honestly, I started with narrative film, so I always think of myself as narrative film director, but somehow I make documentaries. Անկեղծ ասած ես սկզբում սկսել եմ խաղարկային ֆիլմեր նկարահանելով եւ ինչ որ մի պահի սկսեցի վավերագրական ֆիլմեր նկարահանել. I think the beauty of documentary film is that it captures the moment while narrative film tries to recreate the moment. Կարծում եմ վավերագրական ֆիլմի դրական կողմը այն է, որ այն կարողանում է պահը ճիշտ ներկայացնել, իսկ խաղարկային ֆիլմում ուղղակի փոխանցում ենք այդ իրավիճակը։ Ոնց որ դոկումենտալ ֆիլմը ստիպված է բռնել այդ իրական պահը, երբ որ խաղարկային ֆիլմը պետք է դու փորձես վերստեղծել այդ պահը։ Բեմադրել ավելի շուտ է, իսկ վավերագրական So that's why I like documentaries because they're real, you know, you have to be completely honest, there's nothing fake about it. Դրա համար ես սիրում եմ այս վավերագրական ժանրը, քանի որ այն իրական է, դու պետք է լինես անկեղծ եւ ոչ մի տարբերակ չունես ինչ որ կեղծ բաներ ներկայացնելու. However, most likely my next film will be a narrative piece because I miss working with the actors. Sorry. Մյուս ֆիլմը կարծում եմ ամենեն հավանականությամբ կլինի խաղարկային, որովհետև դերասանների հետ աշխատել կարոտել եմ։ Շնորհակալություն, մենք նաև հարց ունենք, խնդրեմ։ Yes, before going to Turkey, it's funny, I want to respond in Armenian. As far as I know, your next film is going to be about Armenian girl of Atatürk, yes? In what style are you going to shoot this film? I was very interested in Sabiha Gökçen. She is the first fighter female pilot in the world. Ես շատ հետաքրքրված եմ Sabiha Gökçenը, ով առաջին ռազմական օդաչուն էր, կին առաջին ռազմական օդաչուն, and she was Atatürk's adopted daughter and she was Armenian. Եվ նա որդեգրված աղջիկ էր Աթաթուրքի կողմից եւ նա հայ էր. Of course Atatürk didn't really know about it when he adopted the child. Եվ իհարկե Թուրքիա չգիտեին այդ մասին, երբ որդեգրում էին երեխային. Again, the reason why I was interested in the subject was because I think it can be universal again, and you can have both Armenians and non-Armenians be interested in the story. Եվ իհարկե նորից այդ գաղափարը ինձ գրավեց, քանի որ այն համաշխարհային universal երևույթ է, քանի որ կարող է պատահել եւ հայերի եւ ոչ հայ ազգի որևէ ներկայացուցիչի հետ. Because she's the first female pilot in the world, so it's very interesting, but she also happens to be a genocide survivor. Քանի որ նա առաջին կին օդաչուն է, շատ հետաքրքիր է այդ փաստը. And also being a woman, I like telling women stories, I guess. Ինչպես նաև ես հակված եմ պատմելու այդ կանանց մասին պատմությունները. Because I feel like you need to be honest in your work, and I'm a woman, so I have to tell women stories.
Կարծում եմ, որ պետք է ազնիվ լինես աշխատանքիդ մեջ եւ ֆիլմում շատ կարեւոր է ազնիվ լինել, որովհետեւ հանդիսատեսը դա զգում է եւ կին լինելով իմ համար ամենամոտիկն է կանանց պատմություններ պատմել։ Եղավ, շնորհակալություն Նարե, մեզ հյուրընկալվելու համար, ֆիլմի դիտումը նախաձեռնելու եւ քննարկմանը մասնակցելու համար։ Ես պարզապես մի փոքր տեղեկատվություն հաղորդեմ։ Նարե Մկրտչյանը ապրում է Լոս Անջելեսում, հայ ռեժիսոր է, որպես պրոդյուսեր հանդես է եկել ավելի քան 60 ֆիլմերում, գովազդային հոլովակներում, վեպշարքերում արժանանալով շատ մրցանակների։ Նա նաեւ 7 կարճամետրաժ ֆիլմերի ռեժիսոր է, ստացել է բակալավրի աստիճան Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի կինոարվեստի դպրոցում։ Աշխատում է Հոլմարկի ֆիլմ կոչվող հեռարձակման ծառայությունում, ինչպես նշեց Նարեն, նրանց հետ միասին պատրաստել են «Տան մյուս կողմը» վավերագրական ֆիլմը։ Շնորհակալություն։ Nare Mqrtchyan is an Armenian filmmaker who lives in Los Angeles. She has produced over 60 films, web series, commercials. She also directed 7 short films. She holds a bachelor degree at the University of Southern California School of Cinematic Arts. She works at a Hallmark streaming service who contributed to her to make this film, The Other Side of Home. Շնորհակալություն ձեզ նույնպես, հարգելի հանդիսատես եւ մեզ առցանց հետևող հանդիսատեսին եւ շնորհակալություն եմ հայտնում, շնորհակալություն ձեր կարծիքների, մեկնաբանությունների եւ տպավորությունների համար. Thank you for coming here, thank you for your opinions, for your impressions, and thank you also the audience that watches us in the United States of America. Շնորհակալություն, հաջողություն.